միանգամից չի կարող Հայաստանի վարչապետը ասել, որ ես արտաքին քաղաքականության վեկտորն եմ փոխում, եւ դրա համար ինքը պետք է պատճառաբանի, պատճառաբանվում է շատ, այսպես ասենք, հեշտ ձևով, մասնավորապես նշվում է, որ Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել, իհարկե ձեր կոմից նշեցի, գորի տվյալ երկիր ինքը մեր հերքում է այդ արտահայտությունը, որտեղ ինքը էլ է հասկանում, մի չի համար է վարչապետը ասում, բայց կան, որ վարչապետը նպատակ ունի իշխող քաղաքական թիմը արդեն ասեցի, նպատակ ունի կամանց դիրքեր այստեղ ամրապնդել, և Եվրոմիության և հանդինս Եվրոմիության դիտորդների թվաքանակ ավելացնել, ինքը դա ընդհանուր պատճառը բերում, որ հա ուզում է հարձակվել, և արդեն ֆրանսիական զինատեսակն է գալ, և արդեն դիտորդները, որ սկզբում հա ինչ որ կարճաժանկետ են, հետո դառան 25, հետո դառան 50, հիմա խոսում են 3-ից 500 հոգի, հետո կարող է ավելի շատանան, և այլն, որոնք արդեն իրենց կողոցյան տակ կարող է վերցնել Հայաստանի բոլոր կոմունիկացիաները, երբ որ Հայաստանը Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական բոլոր միությունների սպասացի դուրս գա, և այլն։ Այսինքն կամաց այս վերաօրենտացիայի փոփոխության հարց է գալիս, և քանի որ նաև այստեղ Իրանի Իսլամական Հանրապետության խնդիր է կա, որը կատեգորիկ դեմ է այստեղ որևէ օտար երկրա, հատկապես արևմտյան, ուրեմն ներկայության ամրապնդմանը, դրա համար կրկին անգամ պատճառը բերվում Ադրբեջանի հնարավոր ռազմական հարձակումից, իսկ քանի որ Ադրբեջանը այդքան լավ հասկանում, ինքը մի անգամ ստեր Ռուսաստանի Տերյանին ասում է, որ ես չեմ պատրաստվում հարձակվել, այսինքն Հայաստանի ղեկավարությունը ձեզ խաբում է, տեսեք, եթե համաձայն եք խաբվել, խաբեք, ես չեմ պատրաստվում հարձակվել։ Իսկ քանի որ Հայաստանի ղեկավարությունը չի կարողացել ես օրենտացիան փոխում, ինքը էլի պատճառը բերում հարձակման այդ փաստը, և մեծացնում է արևմտյան հենց ներկայությունը այստեղ, որովհետև Հայաստանը հապկի անդամ է, եթե Ադրբեջանը պատրաստվում է հարձակվել Հայաստանը, նշանակում է պատրաստվում է հարձակվել հապկի վրա։ Ռուսաստանի դաշնությունը ասել է, Ղարաբաղի հարցում ինքը չի կարող օգնել, որտեղ Ղարաբաղը փաստացի ոչ մի կողմից ճանաչված տարածք է, և դա Ադրբեջանի տարածքն է, ազգային բոլոր իրավունքներ, ապա Հայաստանի տարածքը դա Ռուսաստանի դաշնակցի տարածքն է, ցանկացած հարձակում է տարածքի վրա խստորեն, ուրեմն կպատժվի Ռուսաստանի դաշնության կողմից, այսինքն եթե իրոք այդպիսի հարձակում կա, և Հայաստանի ղեկավարությունը իրոք մտածում է Հայաստանի վտանգության մասին, ապա բնականաբար առաջին հերթին նա կարող էր հենց Ռուսաստանի դաշնության, ուրեմն, ռազմական ներկայություն ավելացնել Սյունիքում, հա, Մեղրի միջով այդ տարածքները, և այլն, բայց քանի որ խնդիրը դրված չէ, և հասկանալի է, որ իրականում ռազմական հարձակում չկա, օրենտացիա փոփոխության հարց կա, դրա համար էլ Եվրոմիության ներկայությունն է այստեղ սկսում ավելացվել, Եվրոմիության ներկայությունը, թե ցանոթեք, այնտեղ ճիշտ է քաղաքացիական անձեր են, բայց նրանք Եվրոմիության անվտանգության գործակալության կողմից են ուղարկված, և նրանք նախկին ոստիկաններ, նրանք, այսինքն նախկին ուժային կարուստային ներկայացուցիչներ են, որոնք շատ կարճ ժամանակաշրջանի ընթացքում կարող են վերածվել զինվորների, և անհրաժեշտության դեպքում կարող են աջակցել իշխանություններին ռուսական 102-րդ ռազմական բազայի հնարավոր, այսպես, միջամտությունը չեզոքացնելու ուղղությամբ։ Եվ այդ համատեքստում նոյեմբերի 10-ին Բրյուսելում դուք խոսում եք կողմնորոշման փոփոխության մասին, Արմեն Գրիգորյանը հայտարարեց, որ Հայաստանում կա նաև արտադաշինքային պետություն դառնալու գաղափար։ Դա նշանակում է ռուսական ռազմաքաղաքական միություններից, ոչ թե գուցե հենց նշանակում է Ռուսաստանի ռազմաքաղաքական միությունների հետ հարաբերությունները սառեցնելու, քաղաքականություն իրենց հետ հարաբերություններ խզելու հարաբերություն, ինչը մասնակիորեն արդեն կատարվում է, որտեղ պետք է հասկանալ, Հայաստանի իշխող քաղաքական խմբին բերել են 2018 թվականին Հայաստանի, ուրեմն, հա, իշխանության 3 խնդիր լուծելու համար, առաջին, Արցախ ամբողջովին հանձնվում է Ադրբեջանին, առանց կապչունի, դե հայկամնա թե չի մնա, ամբողջովին հանձնվում է 20 թվականի նոյեմբերյան կապիտուլյացիայի ժամանակ, դա մասնակի հաջողվեց, մասնակի չէ, որտեղ Ռուսաստանի խաղապահ զորքերը կան, իսկ հա 23 թվականի սեպտեմբերին 19-ի մեկօրյա ռազմական գործողությունից հետո դա ամբողջովին հաջողվեց, որտեղ Ղարաբաղը ամբողջովին դուրս եկան, որ եկեցին Արցախի հանրապետության տարածքը, վերջ, առաջին կետը կատարվեց, երկրորդ կետը դա Զանգեզուրի Միջանցքի հարցը, այսինքն Զանգեզուրի Միջանցքը պետք է տարվեր արևմուտքին, ու Ադրբեջանա թուրքական ուժերին, և հանդիպումը նրանց նաև դանդաղեցող արևմուտքին, բայց
Իրանի կատաղի դիմադրությունը եւ սպառնալիքը, որի դեպքում ինքը ուղղակի զորքեր կմտնի Հայաստանապետության տարածք եւ Ադրբեջան, կանխեցին այդ գործընթացը, թույլ չտվեցին, որպեսզի ուրեմն այդ Զանգեզուրի միջանցքը տրամադրվի, որտեղ Ադրբեջանին ոչ չկան Զանգեզուրի միջանցքը, պետք իշքան Ղարաբաղ, ինքը Ղարաբաղը ստացավ, Զանգեզուրի միջանցքը արմուտքին է պետք, եւ քանի որ Իրանը խիստ դիմադրում է, ապա այդ հարցը մասնակցել հետաձգվեց, եւ երրորդ հարցը դա Ռուսաստանի հետ ռազմաքաղաքական բոլոր միությունների դադարեցման, կսարեցման կամ դադարեցման խնդիրն է, որ պետք է լուծի այս երեք հարցերն են, հա՝ Արցախ, Զանգեզուրի միջանցք, Ռուսաստանի հետ հարաբերությունների չեզոքացում, եւ երրորդ հարցը ոնց որ տեղափոխվեց ավելի առաջ անցած Զանգեզուրի միջանցքը մի քիչ հետաձգվեց, կասեցվեց, այսինքն դա տարածվեց, երրորդը անցավ առաջ, երրորդը այդ փաստացի նույնպես կատարում է հապկետ ալևս փաստացի Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ ուրեմն առաջություն չունի, որովհետեւ դեսպանը հետ է կանչված, զորավարժություններին չի մասնակցում, ընդհանրապես այդ կառույցի արդեն նոմին ձևական բնույթ է կրում Հայաստանի անդամակցությունը դրան, երկրորդը դա ապա հանը, որ ճիշտ ասած չի ասել այդ ինչ-որ լուրջ կարոցը, բայց անամենայնիվ արդեն Հայաստանի ղեկավարները այդ կարոցին չի մասնակցում ցանկացած մակարդակով, այսինքն կամաց-կամաց այդ ԱՊՀ-ի հետ հարաբերությունը նույնպես ուրեմն սառացում է տեղի ունենում, երբ որ ասում են Բրյուսելում արտադաշինքային, դա նշանակում է, որ ԱՊՀ-ից եւ ՀԱԲԿ-ից դուրս գալը ՅԱՏՄ-ն չխառնենք, որովհետեւ ՅԱՏՄ-ն դաշինք չի, ՅԱՏՄ-ն տնտեսական միություն է, չի բացառում հետագնում դրա հարցերը ուրեմն դրվի, բայց դա արշու դաշինքը դա ասելու նկատի ունեն ՀԱՊԿ-ը առաջին հերթի, եւ ինչ որ չափով նաեւ ԱՊՀ-ն, ինչ որ չափով իհարկե, էլի երկրորդական, բայց առաջին հերթին ՀԱՊԿ-ը, եւ քննարկում է եվրոպական ուրեմն ուղղությունը եւ արտադաշինքը, նկատի ունեն երկուսի դեպքում էլ մի խնդիր է դրվում, այսինքն ՀԱՊԿ-ից եւ ԱՊՀ-ից դուրս գալու այդ հարցերը դրվում, եւ այս կոնտեքստում է, որ նորից ուրեմն Հայաստանի իշխանությունները վերադառնում են դեր առաջին հարցին, այսպես բան են անում, այդ նշվում է, որ Ադրբեջանը ուզում է հարցակվել, եւ դրա համար այստեղ Եվրոմիության ներկայությունը ամբրապանդվում է, ռուսական ռազմական ներկայությունը կամաց-կամաց ուրեմն թուլանում է, այս մեկ ընդհանուր, այսպես գործընթացի երկու այսպես կողմերն են դրված հարցերը, որոնք այս պահի դրությամբ ընթանում են, միջև ինչքան կընթանան դժվար ասել, որտեղ հիմա ոնց որ ավելի այսպես հռետորական հարցը առաջանում է, այս արդեն որ դիտարկում են կան ինչ որ կատարում է Հայաստանում, հռետորական հարցը հետևյալն է, ով ում ավելի շուտ կհանի, Հայաստանի վարչապետ Ռուսաստանին, այդ Հայաստանից, թե Ռուսաստանի նախագահան, հա, վարչապետին, վարչապետի պաշտոնից։